իրենք ունեն այդ իրավունքը, մտածելու, որ մենք քաղաքականապես չեզոք չենք, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք պետք է հաշվի առնել, դիտորդը պետք է քաղաքականապես չեզոք լինի իր իրավունքների ու պարտականությունների հարցում կոնկրետ տվյալ ընտրական գործընթացի հետ կապված, եթե մենք օրինակ այս վաղարշաբաթ խոշորացված համայնքի ընտրությունների հետ կապված օրինակ ընդդիմադիր լինելով հանդերձ քննադատեինք սուր քննադատության ենթարկեինք Արգիշտի Մեխակյանին, նրա թիմակիցներին կամ ընդհակառակը գովաբանեինք օրինակ ասենք ընդդիմության ներկայացուցիչներին, ասենք Հայրենիք կուսակցությանը կամ Հաղթանակ դաշինքին եւ այլն, այո դա շատ արդարացի կերպով կդիտարկվեր որպես քաղաքական չեզոքության սկզբունքի խախտում, բայց մենք դա չենք արել